Ինչ խոսամ ես Պուտինի IT-ից ինչ ակնկալիքներ ունեք Շատ ուրախ եմ որ Պուտինը գալիս է Հայաստան Քանի որ հայ ժողովուրդը իր կյանքը կապում է Ռուսաստանի հետ ավելի լավ է Պուտինը գա քան թե մեկ ուրիշը Կամ բա Այսքան մտածում եք որ ռուսական ռազմաբազայի շադացմամբ որոշակի փոփոխություններ կլինեն Գյումրիում ռազմաբազան եւ Հայաստանի ապահովությունը եւ իրանց ռազմական օգնությունը եթե ինչ որ հերոստացույցը հաղորդում է ինչ որ ճիշտ է ուրեմն ավելի լավ է Ռուսաստանը քան թե Եվրոպան գենդերների ես ինչ որ ենք են բերում բանեն ավելի լավ է մեր Հայաստանի ապահովության մասին մտածեն քան թե ազգ այլանդակել շատ ուրախ եմ Պուտինի գալու համար Մենակ դուք աշխատանք ունեք Աշխատանք ես արդեն 62 տարեկան եմ աշխատանք դիտ կան չի հետաքրքրում որ կան իմ երեխեքի ապագան իմ ծորների ապագան դրանք ավելի շատ հետաքրքրում են Աղջիկս մեկն է Ռուսաստանի ապրում Եղբայրս է Ռուսաստանի ապրում մենք ավելի շատ ես է կարծություն եմ ստացել այնտեղ Արմատներով կապված եք ռուսների հետ Արմատներով պատկերացրեք էսը Ես լավ սպորտմեն եմ եղել, սովետական միության պրիզոր եմ եղել։ Իմ հիշողությունը ռուսների հետ շատ շատ լավ է։ Դեռ համար կարող է իմ տարիքի համար էլ որ Ռուսաստանի ձգտում կա։ Կարող է մեկ ուրիշ կարծություն ունի, ուրիշ ձևի մտածում, կարող իրենց համար Եվրոպան դուր գա։ Այ երեք միտինգներ էին անում ընդդեմ Պուտինի IT-ի Իհարկե սխալ է։ Ով գիտեր միտինգենողները վստահ են, որ Պուտինի գալով ինչ որ վատ բան է սպասում Հայաստանին։ Այդ Ֆրանսիայի պրեզիդենտ է գալիս, ես շատ գիտեմ կամ Իտալիայի, կամ եվրոպական ցանկացած պրեզիդենտ գալով ինչ է բերում Հայաստանին։ Նրանք էլ են բարդ գալիս, Ռուսաստանն էլ է բարդ գալիս, ինչ եղել։ Այդ վարկից դուք գուտ ունեք, զգում եք այդ վարկի բոլորովի վարկի այդքան վարկ գալով ժողովուրդը եթե այդ եկած վարկը բաժանես Հայաստանի ես միլիոն ու կես 2 միլիոն բնակչի երևի յուրաքանչյուր բնակչին միլիոն ու կես դոլար հասներ այդ միլիոն ու կեսը եթե հասներ ժողովրդին ավելի լավ իրանք կնայի դրսևորի քանդե եւ լավ շկեղ մեքենա եւ լավ հարմարավետ բնակարան Եվ պետությունից կախում չեր ունենա, ավելի լավ կապեն քան ինչ են անում, իրենց եկած վարկերը վերջին մեր երեխեքը գիտան դեր այդ վարկերի, վարկը իրանք են բաղել։ Տվել են, հետո հետ են ուզելու խմ, չեն հարցնելու, ինչ է կարե, ինչ է կարե, ավելի լավ է ծախը ժան, տվել են, հայի բարի եղի հետ վերադարձու, վերջին սատենան։ Եթե փողով չվերցնեն, ուրիշ շինություններով, տերիտորիայով, ռազմաբազայով ես շատ գիտեմ անպայման հարգավոր է փոխադրել ան վարձահատույց ոչ մեկն էլ ոչ մեկին ոչ մի բան չի տալիս այ ասում են Գյումրին էլ ոնց ոչ թե այդպիսի խոսակցություններ է տարածվել թե Գյումրին էլ են տալիս ռուսներին Գյումրին ռուսներին ոչ թե տալու ես լսել եմ ինչ որ փակ քաղաք դարձնելու փակ քաղաքի վատ բան չեմ տեսնում այնտեղ նալիս կա փակ քաղաք Եթե Պետրոզավոսկա փակ քաղաք, այնտեղ ժողովը ավելի լավ է ապրում փակ քաղաքի, քան թե մնացած ազատ քաղաքները։ Ես շատ լավ ճանոթ եմ այդ փակ քաղաքերին։ Մի աշխարհում մի 3-4 հատ քաղաք պետություններ կա։ Դրանք եթե փակ եղնելով վանդեր պատ են ապրում բոլորովին։ Ամենուր իրանց ապրելակերպը գիտի, ինչ ձևի է։